հենակետ ուշադրություն, պարոն Պողգնդապետ, համարտական հենակետում հակառակորդի կողմից հրաձգություն եւ հրադադարի խախտում չի գրանցվել։ Արևելյան ուղությամբ տեղակայված հենակետերից այս մեկն առանձնահատուկ է, այստեղ հրամանատարը կին է, թշնամին այս հենակետից 10 մետր է հեռու։ Լեյտենանտ Համբարձումյանի ներկայությունը տղաներին ավելի է պարտավորեցնում։ Պետք է ծառայությունը յուրաքանչյուր զինծառայող կապ չունի, կին թե տղամարդ, պարտավոր է եւ պետք է անպայման ծառայի սահմանագծում առաջնագծում։ Հենակետում անընդհատ շարժ կա, ծառայությունը չի կանգնում, զինվորները հերթափոխով դիտարկում են, գիշերները պարեկություն իրականացնում, հսկում են պահեստն ու հանգստացող ընկերներին։ Ամիսներ առաջ այստեղ կանգնած էին 60 անպաշտպան տարածքում, դա ամիսներ առաջ էր։ Դա մեր արտական դիրքի տնակն է, որտեղ զինվորները հանգստանում են, ծառայություն են իրականացնում, սնվում են, իրանց առօրյան կազմակերպում են տնակում, որը որ համ պաշտպանված է դրսից, համ ապահով է ներսում։ Ժամանակին ստեղ ընդհանրապես ոչ մի բան կահավորված չի եղել։ Հիմա ահագին աշխատանքներ է կատարված, ձեր աչքով տեսնում եք, ու նպատակը թիկունքային մասը փակելը, առաջնագծի հատվածը բարձրացնելը, որ քանի որ մենք վտանգ ունենք համ դիմացից, համ թիկունքից, դրա համար կարողվել է հետևյալ կարգով. Տեղանքի հնարավորության բացակայության դեպքում, որ չենք կարողանում մենք ստեղ խրամատ հիմնահողով ստեղծել, դրա համար մեր մարտական դիրքի տեսքը հետևյալ կերպ է ստացվել։ Շարքային Դոխոլյանը դիտարկում է կատարում, երկու ժամ հետո կփոխարինվի եւ ընկերների հետ կշարունակի ամրացնել հենակետը։ Անվադողերի ու երկաթյա տարաների մեջ հողու քար են լցրել, փամփուշներից պաշտպանվելու համար փորձված ու արդյունավետ մեթոդ է։ Որս շեշվում ենք, տեսնում ենք այդ լույսերը քաղաքի գյուղերի, այդ մարդկանց առկայությունը, այդ մեզ մեծ ուժ է տալի ու մեզ համար մեծ պատիվ է մարտական հենակետում կատարել ծառայությունը։ Երկրորդ հենակետում հողային աշխատանքներ են արվել, թմբեր, խրամուղիներ, թաքստոցներ։ Այստեղից տղաները հսկում են ամբողջ տարածքը, տվյալ տեղամասում իրենք ամենաբարձր դիրքում են։ Հակառակորդն այստեղ հազվադեպ է սադրանքների դիմում, բայց տղաները հստակ գիտեն, չի կարելի զգոնությունը թուլացնել։ Փորձում են էլի, չնամի է իմ վերջը։ Ամեն անգամ էլ փորձում են, բայց դեռ մեկը չի ստացվում իրաց մոտ, որտեղ մենք ստե կանգնած ենք։ Սադրանքներ չեն կարող անել։ Ամեն սադրանքի ինձ պատասխանը համարժեք տալիս ենք մի քանի անգամ ավել։ Ժամկետային Արթուր Հայրապետյանի վերջին մարտական հերթափոխն է առաջնագծում։ 44-օրյայի մասնակից է երկու անգամ վիրավորվել, բայց վերադարձել է շարք։ Մի քանի շաբաթից կրկին կլեքի շարքերը, բայց արդեն տան ճանապարհն է առջևում։ Այս հենակետում տղաները պաշտպանության նախարարության տեղադրած մոդուլային տնակում են ապրում, ունեն ննջարան, խոհանոց, զինանոց։ Հարակից փոքրիկ տնակում էլ խմելու ջրի, սննդի ու վառելիքի պաշարն է։ Տնակներում տաք է, կատակում են հերթապահության մի տեսակել վառարանը միշտ թեժ պահելն է։ Արևելյան ուղղությամբ բոլոր հենակետերը ստացել են համապատասխան մոդուլային տնակներ։ Այս մեկում օրինակ քառաթև գետնատնակն է հողի մեջ։ Այս դիրքում ոչինչ չի եղել։ Կադրում երևացող ամեն ինչ նոր է կառուցվել, վստահեցնում է Զորամասի հրամանատարությունը։ Քիչ հեռավորության վրա չեն մեզանից, բայց մեկա մենք մեր սարքում ենք, մեր պոստը, ստեղ քնում ենք, ճաշան ունենք։ Ամեն հարմարություններով կա էլի։ Սնունդ, վառելիք մատակարարում են ամեն օր։ Անվտանգության ապահովմանը զուգահեռ առաջնային նպատակներից կեցության հարցը լուծելն է եղել։ Մեր պահպանության հատվածում չունենք զինվորի կեցության խնդիր, չունենք մարտական դիրք, հենակետ, որտեղ որ զինվորը մնում է վրանում։ Բոլոր տեղերում կան տնակներ, գետնատնակներ, քարե տնակներ, ինչու՞ նաև բազմակի օգտագործման քարաթև գետնատնակներ, որը որ դուք տեսակ այդ ամեն ինչը։ Երևի կարելի է համարել, որ ձմեռվա նախապատրաստման աշխատանքները 80-90% կատարված են։ Դրա մեջ մտնում է նաև իրենց պահեստային սնունդը, դրա մեջ մտնում է ջուրը, վառելիքը, որը որ լրիվ թիկունքային եւ ինժեներական եւ սպառազնության առումներով 90%-ով մեր հատվածում կատարված այդ աշխատանքները։ Ամառն օգտագործել են ձմռանը պատրաստվելով, կահավորելով, ամրացնելով դիրքերը, նշում է փոխգնդապետ Նիկողոսյանը։ Բարդ է սահմանպահել առանց խրամատի կամ խրամախորշի, եւ բոլորին հետաքրքրող հարցը՝ արդյոք նույն պատկերն է առաջնագծի ամբողջ երկայնքով։ Ես կարծում եմ, որ եթե այդ խնդիրը տրված է մեզ, ուրեմն դա չի կարա չտրվի միայն մեր Զորամասին։ Դա տրվել է ամբողջ զինված ուժերին, ամբողջ ստորաբաժանումներին, ու իմ կարծիքով բոլորն էլ այդ աշխատանքները իրականացնում են, որ պետական սահման ունենան։
Հայաստանի Հանրապետության սահմանի ամբողջ երկայնքով տեղակայված դիրքերում կատարվել են ամրաշինական ինժեներական աշխատանքներ։ Այժմ չկա որևէ դիրք, որտեղ չլինեն զորքի կացության համար բավարար պայմաններ։ Փոխգնդապետն ամփոփում է նաև սահմանային իրավիճակը, նշում, վերջին օրերին հակառակորդը ագրեսիվություն չի ցուցաբերում եւ հրադադարը պահպանվում է, բայց չի մոռանում հավելել. Իրենց պահպանության գոտում հակառակորդն անպատժելի չի մնում։ Նիկողոսյանի խոսքով զորքի կեցությունն ապահովված է, նրանցից պահանջվում է պատշաճ ծառայություն, պատրաստ կատարելու ցանկացած մարտական խնդիր։ Մեր պահպանության գոտում զինծառայողի բարոյական վիճակը շատ բարձր է, շատ կայուն է, այն ռազմական ոգին հաստատ բարձր է ու ամեն մեկն էլ մտածում է, որ ինքը դեռ կիսատ գործ ունի։ Ուշադի Սախանյան, Արման Թովմասյան, Արնակ Չիչյան, Կիրակ Նորյալ ուրեր։